Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լույս տեսած է Արևմտյան Հայաստանի հայրենիք պաշտոնաթերթի հերթական համարը։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի հետ։ Ռուսաստանի ու Միացյալի Նահանգներու նախագահները Ժնևյան հանդիպմանը կքննարկեն նաև Արցախի թեման։ Արցախի Մարդունի շրջանի հաղորդիի մեջ կվերանորոգվի ազատ բնակարանները։ Արգենտինայի մեջ ներկայացվել է փողոք, Արցախյան պատերազմին Ադրբեջանի ռազմական հանցագործությունները հետաքննելու համար։ Թաքնված դրախտ Արևմտյան Հայաստանի մեջ։ Արշավականներու միջազգային խումբը 40 օրվա մեջ կանցնի 832 կիլոմետր ՀՀ-ի ամբողջ տարածքով։ Մովսես Խորենացի հայոց պատմության սերբերեն թարգմանության շնորհանդեսը։ Լույս տեսավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա պաշտոնաթերթի 2021 թվականի մայիսի 1-ին TV31-ը։ Արևմտյան Հայաստանի պաշտոնաթերթը բարբերաբար գրադարակվի ամենամսվա սկիզբը արևմտահայերենով։ Հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեին։ Western Armenia TV-ի եթերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը խոսեցավ հայերու թեմիրակորձված ցեղասպանության հետևանքներու վերացման ու անոնց մեղմացման ուղված իրենց քայլերու մասին, շեշտելով նաև հադուցման պահանջը։ Անդրադարձավ փոխհատուցման նույթին, նշելով, որ ինչպես Արևմտյան Հայաստանի մեջ, այնպես էլ Օսմանյան Թուրքիայի հայաշատ քաղաքներուն մեջ չարտերը սկսած են թերևս 1894 թվականին։ Ներգայացուց այն հաշվարկները, որոնք կներառեն ցեղասպանության ամեն մեկ թրվակը։ Նշեց նաև, որ այդ հաշվարկները կատարելու ժամանակ իրենք որպես հիմք ընդուներ են Բողոսն ու Բարբաշայի գոմե կազմված փոխհատուցման փաթեթը, որտեղ մանրամասն քննահատված են Փնիկհայ ժողովրդի իր սեփական տարածքներն տեղահանվելու և ցեղասպանվելու ընթացքին գրած վնասները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ մանրամասն ներկայացուց փոխհատուցման տարածքային և գումարային պահանջը, որը կարող եք դիտել մեր YouTube-յան էջեն։ Կրեմլի ղեկավարի օգնականը հայտնաձև, որ Ռուսաստանի և Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Ջո Բայդենի հանդիպման օրակարգին քննարկվող թեմաներ են Արցախը, Ուկրաինան, Բելարուսը, Սուրիան, Լիբիան, Աֆղանիստանն ու Ալեքսեյ Նավալնին։ Անոր խոսքով երկիրներու ղեկավարները կքննարկեն նաև ռազմավարական գայունությունը, համավարակը, կիբերհանցագործություններու թեմայքարը, տնտեսական ոլորտի նամակորձակցությունը, կլիմայական փոփոխություններն ու արկտիկայի հիմնահարցերը, գփոխանցե առաջին լուրերը։ Հիշեցնենք, որ Պուտին-Բայդեն հանդիպումը նախանշված է հունիսի 16-ին Ժնևի մեջ։ Պատերազմին Երկմարդունի շրջանի հաղորդի համայնքի բոլոր բնակիչները վերադարձել են քյուղ։ Այս մասին Արցախ Պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է հաղորդի համայնքի ղեկավար Նվեր Մարդիրոսյանը։ Անոր խոսքով պատերազմական գործողություններ են ետ քյուղին մեջ, թեր ընտանիք չէ վերապնակած, սակայն երկու դուն վերանորոգվել է տեղահանված ընտանիքներուն դրամատրելու համար, ևս մոտ 10 դուն գծարայ է այդ նպատակով։ Քյուղի դպրոցը վերապացվել է 2020 թվականի դեկտեմբեր ամիսը։ Այստեղ կհաջող է 30 աշակերտ։ Երեխաները կհաջող են Թումո ստեղծարար տեխնոլոգիաներու կետրոն։ Մանկաբարձ ցավոք սրտիչ ունինք, այն փակվել է 2011 թվականին։ Նախկին մանկաբարձի շենքը տեղակայված է համայնքապետարանը, ունինք փուժգետ, որը վերանորոգման կարիք ունի, նաև գործողագումբ։ Քյուղը ապահով է էլեկտրաէներգիայով, գազաֆիկացված չէ։ Խմելու ջուրի լուրջ խնդիր ունինք, հատկապես ամառը։ Ջուր կստանանք 2 օրը 1։ Քյուղամիջյան ճանապարհները կգտնվին ոչ լավ վիճակի, տեղեկացուցած է համայնքապետը։ Քյուղին մեջ հիմնականը կսպավին անանստաբահությամբ մեղվապոծությամբ։ Ըստ համայնքի ղեկավարի, քյուղի մեղրը ամենալավն է, որակյալը մաքուրն ու առանցնահատուկը։ Մարդիրոսյանը գավաստիացն է, հաղորդին անպայման կշարունակե ծաղկել ու շենանալ։ Հունիսի 8-ին հայոց ազգային խորհրդի և Արգենտինայի հայ իրավապաններու կազմակերպությունը փողոք ներկայացուցած են Արգենտինայի Թաշնային Թադարան, ադրբեջանական փանագի կողմը Արցախի ժողովրդի թեմ կատարված ռազմական հանցագործություններու և մարդկության թեմ ուղված հանցագործություններու հետաքննության համար 2020-ի պատերազմի ժամանակ։ Փողոքը ներկայացվել է մարդու իրավունքներու հայկական ազգային խորհրդի նախակա Ալֆոնսո Դապակյանի կողմը, հովանավորությամբ դոկտոր Լուչիանա Մինասյանի, դոկտոր Իրեն Վիկտորիա Մասիմյանի և դոկտոր Խուան Գասարկյանի հովանավորությամբ, թիվ 11 Թաշնային Քրեական և Ուղիշ Թադարան, Թադավոր Մարսելո Մարդինես դե Ջորջիին։ Համընդհանուր իրավասություն, փողոքի հեղինակներու խոսքով, ադրբեջանական պետության գործողությունները ռազմական և մարդկության թեմ ուղված հանցագործություններն են, ուստի գխախտեն մագի անդամ բոլոր պետություններու գոմե ստորագրված մարդու իրավունքներու համընդհանուր հռչակագիրը, քանի որ ադրբեջանը չի իրականացներ իր քրեական իրավասությունը, քանի որ պետությունը ինքը պատասխանատվություն կգրե, տարածքայնությունը գզի չէ և աշխարհի ցանկացած երկիր կարող է իրականացնել համընդհանուր իրավասություն և թադաբարդել այդ հանցագործությունները, ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։
Արևմտյան Հայաստանի Արդվինի շրջանը իր ճրվեժներով, խառնարանային լիճերով եւ ամպարտակներով, ազգային բարգերով, կենդանական եւ բուսական աշխարհով, կենսոլորդային արգելոցի տարածքով եւ սրահարթերով հնարավորություն կուտա իր այցելուներուն հանգստանալ բնության մեջ եւ մաքուր օդին քաղաքի ամուգեն հերու։ Արդվինը նախկին ժամանակ կմտներ մեծ հայկի դայոց աշխարհի ջակ քավարի մեջ եւ կհամարվեր վերջինս կետրոնը։ Ներգայիս բնազավթված Արևմտյան Հայաստանի բնական գեղեցկություններու դեսանգյունեն կարևորագույն վայրեր ունեցող քաղաքներեն մեկն է։ Փնութիան զբոսաշրջության մեջ տարածաշրջանի ամենակայտակղիչ կետրոններն է։ Հարկելի քաղաքացիներ, եթե որոշաձեք խաղաղ եւ իսկական արցագուրդ անցկացնել, այս այն վայրն է, որը դուք կփնտրեք։ Արցագուրդ անցկացնելով Արդվինի մեջ դուք կունենաք առիթ այցելելու ձեր պատմական հայրենիքը։ Դրանց Կովկասյան Արահետի երթուղի ստեղծման հաջողությունը նշանավորելու նպատակով փորձարու արշավականներու միջազգային խումբը 40 օր շարունակվող արշավի ընթացքին գանցնե 832 կիլոմետր Հայաստանի ամբողջ տարածքով։ Ինչպես կսկսվի հաղորդակցության մեջ, դրանց Կովկասյան Արահետը նախագծված է որպես համաշխարհային մագարտագի ավելի քան 3000 կիլոմետր երկարությամբ երկարաձիգ քայլարշավային ուղի, որը կներառե Կովկասյան մեծ և փոքր լեռնաշղթաները։ Այն մշակվել է երեք գործընկեր կազմակերպություններու Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ հիմնված դրանց Կովկասյան Արահետ ասոցիացիայի, դրանց Կովկասյան Արահետ Հայաստան ՀԳ-ի եւ դրանց Կովկասյան Արահետ Վրաստան ՀԳ-ի գոմե։ Այս աղբյուրի համաշխարհային մագարտակի արշավային փորձառության նպատակը դեղական համայնքներու համար դնդեսական հնարավորությունը ավելցնելն է։ Դարաձաշրջանային մշակութային վայրեր եւ պահպանվող տարածքներ նվազագույն բացասական աստեցությամբ հասանելիություն ապահովելով։ Արահետները գերգարին քուղերն ու մշակութային հուշարձանները իրար գաբող երթուղիներով, որոնք ուսումնասիրած եւ քարտեզագրած է դրանց Կովկասյան Արահետ Հայաստան ՀԳ-ն։ Նաեւ որ նախագի ձերկը ծրագրեն պատմական այս երթուղիները իրար գաբելու համար։ Հայաստանով անցնող արահետները նաեւ հնագիտական ճանապար է, որը նոր շունչ կուտա երկրի պատմության եւ այն կդեղակայե միջազգային արշավային քարտեզի վրա։ Եղիշե Չարենցյան ման քրականության եւ արվեստի թանգարանին մեջ տեղի ունեցավ պատմահոր հայոց Հերոթոդոսի հայոց պատմության սերբերեն թարգմանության շնորհանդեսը, որուն մասնակցած է Բերգրադեն Երևան ժամանած հրադարագիչը Վեսնա Բեշիչը։ Վեսնա Բեշիչը վեց գիրքի հեղինակ է, անոր սցենարով նկարահանվել են շարք մարժեքավոր վավերագրական ֆիլմեր։ Շնորհանդեսը գվարեր դաղանթավոր փանաստեղծու թարգմանիչ, մշակույթի վաստակավոր գործիչ ՀՀ-ի մեջ Սերբիայի պատվոհի պատոս Պապկեն Սիմոնյանը, ով մեծավանդ ունի պատմահոր գիրքի թարգմանության խմբագրական դժվարին գործին։ Շնորհանդեսի ժամանակ ելույթ ունեցավ գիրքի մասնագիտական առաջապանի հեղինակ, Հայաստանի Հանրապետության Քյուդություններու ազգային ակադեմիայի թղթակից անդամ Այլիդա Թուլուխանյանը, Հայաստանի Հանրապետության Քյուդություններու ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանը։ Պատմապանի համար խորենացի երգի ամեն նոր թարգմանություն կնշանակե պատմահոր գլուխ գործոցի հարադեվություն։ 5-րդ տարին խորենացին սորվեց ուսած է, թե ինչ է հայրենիքը, որն է հերոսությունը, ինչպիսի լույս կբերեն մարդկությանը գրթությունն ու գիտությունը։ Ան իր գիրքով դաստիարակերե հայերու բազում սերունդներ։ Խորենացի գիրքը գոփածածրե թե որոնք են մարդկության փարոյական արժեքները եւ ազգային նվիրումն է, որ մարդուն գթարցնե մարդ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սեյրան Ավակյանի կատարողությամբ Դեր զորի ողբը ստեղծագործությունը։ Դեսալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։